Ce monde francophone qui réunit plus de 300 millions de personnes dans le monde Ֆրանկոֆոն հանրություն, որը իր ընտանիքում համախմբում է շուրջ 300 միլիոն ֆրանկոֆոնների, ce monde francophone qui connaît la plus forte croissance démographique du monde. ֆրանկոֆոն համայնք, որը իր հաշվին գրանցել է ժողովրդագրական ամենամեծ բարձր աճը, et qui fait qu'il y aura plus de 700 millions de locuteurs de français en 2050. որի ուրեմն որպես օրինակ նշեմ, որ ըստ հաշվարկների մինչև 2050 թվականը մոտ 500 միլիոն ուրեմն երկիր մոլորակի վրա կլինեն ֆրանկոֆոններ։ Mais la journée de la francophonie est célébrée partout ailleurs, grâce notamment à la mobilisation du réseau culturel et éducatif français. Բայց ֆրանկոֆոնիայի ուրեմն տոնակատարությունները ուրեմն աշխարհով մեկ տարածված են շնորհիվ մշակութային եւ կրթական հաստատությունների ուրեմն հավաքագրման։ En Arménie, la saison de la francophonie est déjà une tradition ancienne. Ինչ վերաբերում է Հայաստանին, ապա ֆրանկոֆոնիայի սեզոնը ունի արդեն հին ավանդույթ։ Elle repose sur la mobilisation des autorités, notamment du ministère des Affaires étrangères de la République d'Arménie. Բնականաբար այն կատարվում է հենվելով ուրեմն արժանանալով սատարումը տեղական իշխանությունների հայկական եւ առաջին հերթին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն։ Et naturellement, l'ambassade de France y contribue en proposant une saison de la francophonie du 12 mars au 12 avril 2018. Եվ բնականաբար այս ուրեմն հայաստանյան իշխանությունների նախաձեռնած այդ միջոցառմանը իր գործում մասնակցությունն է ցուցաբերում նաև Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատունը, տալով մեկնարկը այս անգամ արդեն ֆրանկոֆոնիայի ուրեմն սեզոնի, որը մեկնարկելու է մարտի 12-ից եւ տևելու է մինչեւ ապրիլի 12-ը։ C'est une saison qui mettra à l'honneur les cultures francophones. Ուրեմն միջոցառում, որը առաջնահերթ նպատակը ֆրանկոֆոն մշակույթների արժևորումն է։ Et l'ambassade, naturellement, mettra à l'honneur la culture et la langue française. Իսկ ինչ վերաբերում է դեսպանատանը, բնականաբար բացի ուրեմն առաջնահերթ կարևոր նշանակություն ֆրանսերեն լեզուն եւ իհարկե ֆրանսիական մշակույթը։ La culture française à travers différents arts. Ֆրանսիական մշակույթ արվեստի տարբեր արտահայտչամիջոցների ուրեմն օգնությամբ։ Le cinéma, la musique, le théâtre, Կինո, երաժշտություն, թատրոն, la bande dessinée et la gastronomie. Պատկերապատումներ, այլ կերպ ասած, կոմիքսներ եւ գաստրոնոմիա ֆրանսիական։ Et s'agissant de la langue, nous cherchons à la diffuser, à la valoriser à travers des instruments ludiques que sont les concours. Իսկ ինչ վերաբերում է լեզվին, ապա մենք որոշել ենք լեզվի ուրեմն տարածման այդ գործընթացը Հայաստանում իրականացնել խաղարկային ուրեմն միջոցներով։ Nous voulons que la francophonie soit synonyme de fête, Մենք ուրեմն ցանկանում ենք, որպեսզի ֆրանկոֆոնիան համարժեք ուրեմն հնչեղություն ստանա ֆրանկոֆոնիա կնշանակի տոն։ et nous voulons que la francophonie soit synonyme de convivialité et d'échange. Եվ բնականաբար մենք ցանկանում ենք, որ ֆրանկոֆոնիան լինի կարծիքների փոխանակման եւ անվնասբոս մտերմիկ ուրեմն շփումների հարթակ։ Nous voulons que cette saison permette à tous les francophones d'Arménie de se retrouver, mais aussi aux francophones d'Arménie d'associer leurs amis et leurs proches à cette célébration de la langue française. Առաջին հերթին մեր ուրեմն հետապնդած նպատակը, որ Հայաստանում համախմբվեն բոլոր ֆրանկոֆոնները եւ բացի այդ իրենց համախմբելով հանդերձ իրենց շուրջը, իրենց հերթին համախմբեն, հավաքագրեն իրենց ծանոթներին, իրենց բարեկամներին, իրենց ընկերներին։ Alors notre programme pour la saison de la francophonie comprend 6 événements. Մեր Ֆրանսիայի որպես դեսպանատան ուրեմն ծրագիրը մշակված ֆրանկոֆոնիայի սեզոնի համար 6 ուրեմն կետերից է բաղկացած։ Premier événement, du 12 au 18 mars, le festival du film francophone. Առաջինը ուրեմն իրադարձությունը մարտի 12-ից մինչև 18-ը ֆրանկոֆոն ֆիլմերի փառատոն,
qui se tiendra au cinéma Moskva en partenariat avec les ambassades de Suisse et du Canada. Ֆրանկոֆոն ֆիլմերի փառատոն, որը տեղի է ունենալու Մոսկվա կինոթատրոնում գործակցությամբ կամ գործընկերությամբ Հայաստանում, Շվեյցարիայի եւ Կանադայի դեսպանատների։ Nous présenterons 9 films. Մենք ուրեմն ֆեստիվալի շրջանակներում ցուցադրելու ենք 9 ժապավեններ, 5 Français, 2 Suisses, 2 Canadiens. 5 ֆիլմ ֆրանսիական ֆիլմեր, 2 ֆիլմեր կանադական եւ ճապոնական արտադրության։ Կանադական եւ շվեյցարական։ Nous présentons des films récents. Բնականաբար ցուցադրվելու են թարմ, բոլորովին թարմ ֆիլմեր, վերջի տարիների նկարահանված ֆիլմեր, et variés, des comédies, des drames, de l'animation. Ամենատարբեր ժանրերի, ուրեմն երգիծական ֆիլմերից, դրամատիկ ֆիլմերից եւ անիմացիոն ֆիլմեր։ Et naturellement, tous les films seront en version originale française, avec sous-titrage arménien ou parfois russe. Եվ բնականաբար ցուցադրվելու են ֆիլմերը բնօրինակ տարբերակով, ֆրանսերեն լեզվով, հայերեն եւ կամ ոմանք էլ ռուսերեն ենթագրերով։ En ouverture, nous présenterons le film Au revoir là-haut d'Albert Dupontel. Փառատոնի բացման ուրեմն բացումը տեղի կունենա Դյուպոնտելի նկարահանած ռեժիսոր Դյուպոնտելի նկարահանած Մինչ հանդիպում վերևը։ Et nous sommes très heureux d'avoir inscrit ce film en ouverture du festival, puisqu'il y a 2 jours, il a obtenu 5 récompenses à la cérémonie des Césars en France. Շատ բնականաբար գոհունակությունը առ այն, որ հատկապես այս ֆիլմն ենք ընտրել որպես ուրեմն փառատոնի բացման ֆիլմ, որտեղ ընդամենը 2 օր առաջ Ֆրանսիայի կինոյի ուրեմն Սեզար մրցանակաբաշխությանը ֆիլմը ուրեմն շահել է 5 անվանակարգերում։ Donc nous sommes très heureux de vous présenter le film qui a obtenu le César, notamment du meilleur réalisateur. Եվ բնականաբար ուրախ ենք, որ ֆիլմը, որ պիտի ցուցադրենք, հենց լավագույն ռեժիսորական ուրեմն աշխատանքի անվանակարգում ստացել է, արժանացել է Սեզար, ֆրանսիական Օսկար մրցանակի։ Deuxième événement du 19 au 22 mars. Մյուս միջոցառումը 22-ից մարտի, 18-ից մարտի մինչև 22-ը։ Alors nous allons associer de manière peut-être un peu surprenante la gastronomie et la bande dessinée. Երևի թե մի փոքր ուրեմն տարօրինակ եւ զարմանալի մոտեցում, բայց այս միջոցառման շրջանակում մենք համատեղելու ենք ուրեմն գաստրոնոմիան եւ պատկերապատումները, կոմիքսները։ La chef cuisinière Sonia Esgulian et le dessinateur Guillaume Long Ավակ խոհարար Սոնյա Էզգիլյանը եւ ուրեմն նկարազարդող Լոնը, պարոն Լոնը animeront des ateliers et présenteront leur ouvrage À boire et à manger avec Sonia Esgulian. Բնականաբար կանցկացնեն սեմինար պարապմունքներ, ներկայացնելով իրենց որդեգրած արվեստը վերտառությամբ, ըմբել, խմել եւ սմբել ըստ Սոնյա Էզգիլյանի։ Et tout ceci se tient en parallèle à l'opération Goût de France qui vise à célébrer la gastronomie française dans le monde entier. Եվ այս ամենը զուգահեռաբար մեկ այլ ուրեմն իրադարձության Goût de France, որը աշխարհով մեկ բոլոր մայրցամաքներում տոնվելու է։ Une opération à laquelle participent en Arménie 7 restaurants et 2 écoles professionnelles. Goût de France ուրեմն միջոցառում, որին այս տարի Հայաստանում իրենց մասնակցությունն են ցուցաբերելու 7 հայկական ռեստորաններ եւ 2 ուրեմն մասնագիտական վարժարաններ։ Troisième événement, le 20 mars, nous allons lancer le concours de vidéo et d'expression orale et en plus, je parle français en Arménie. Երրորդ ուրեմն մեր ծրագիրը մարտի 20-ին պիտի մեկնարկի, ուրեմն սա արդեն վիդեո եւ անավոր խոսքին նվիրված ուրեմն ծրագիրն է, վերտառությամբ բացի այս խոսում եմ ֆրանսերեն։ Les détails de ce concours seront présentés sur un nouveau site internet, culturefrance.am. Ուրեմն մանրամասները այս մրցույթի կներկայացվեն culturefrance.am կայքում։ Et les 6 meilleurs candidats de ce concours deviendront les ambassadeurs de la langue française
en cette année 2018. Իսկ մրցույթի 6 լավագույն ուրեմն հաղթողները այս տարի ուրեմն հանդես կգան որպես ֆրանսերենի լավագույն ջատագովներ եւ դեսպաններ նկատի ունեմ գագաթնաժողովի համատեքստը։ Ce concours fera l'objet d'une campagne d'affichage dans les rues de Yerevan. Արդյունքում բնականաբար այս մրցույթից հետո մի ամբողջ արշավ պաստառների ամբողջ քաղաքով մեկ Երևան ուրեմն քաղաքով մեկ ուրեմն կծավալվի։ Et donc les lauréats, en tant qu'ambassadeurs de la langue française, auront leur portrait affiché dans les rues. Եվ մրցույթի դափնեկիրները ուրեմն իրենց նկարները կտեսնեն, որտեղ դրանք փակցված են լինելու պաստառների վրա ողջ մայրաքաղաքով մեկ։ Et le premier prix sera naturellement un voyage en France. Իսկ առաջին ուրեմն տեղը զբաղեցնողը բնականաբար ուրեմն նրան կտրամադրվի ճանապարհորդության հնարավորություն Ֆրանսիա։ Quatrième événement, le 24 mars, nous lançons un concours écrit de langue française pour les 13-25 ans. Չորրորդ ուրեմն մեր մշակած միջոցառումը արդեն մարտի 24-ին այս անգամ արդեն գրավոր քննություն կարող են մասնակցել 13-ից մինչև 25 տարեկան ուրեմն անձինք։ Cinquième événement, du 30 au 31 mars, se tiendra le festival de théâtre scolaire, festival 10 sur 10 à Gyumri. Հինգերորդ որպես միջոցառում այս անգամ արդեն Գյումրիում մարտի 29-ից մինչև 31-ը դպրոցական թատերական խմբերի 10-10-ի վրա փառատոն թատերական։ Et enfin, le 11 ou le 12 avril, la date n'est pas encore déterminée, l'ambassade de France sera associée à la première de l'opéra Manon de Jules Massenet à l'Opéra national d'Arménie. Եվ վերջինը եզրափակող միջոցառումը ապրիլի 11-ին եւ կամ 12-ին ամսաթիվը դեռևս ստույգ հստակ ամրագրված չէ, բայց Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատունը իր մասնակցությունը կցուցաբերի նաեւ Սպենսերյանի անվան օպերայի եւ բալետի պետական ակադեմիական թատրոնում Ժյուլ Մասնեի Մանոն ուրեմն երգիծական օպերայի ներկայացումը։ C'est le deuxième opéra français qui sera joué en Arménie après Carmen. Ուրեմն Կարմենից հետո դա կլինի ուրեմն ֆրանսիական երկրորդ օպերան, որը կներկայացվի Հայաստանում։ À l'initiative du maestro Constantine Orbelian. Նախաձեռնությունը մայստրո Կոնստանտին Օրբելյանինն է։ Et nous sommes très heureux d'inscrire cet événement dans la saison francophone. Եվ բնականաբար մենք շատ ուրախ ենք, որ այս միջոցառումը ներգրվում է, ներառվել է ֆրանկոֆոնիայի սեզոնին նվիրված ծրագրերի շրջանակներում։ Alors au-delà de la saison francophone, toute l'année 2018 sera sous le signe de la francophonie. Ուրեմն ֆրանկոֆոնիայի սեզոնից զատ նշեմ, որ 2018 թվականն ամբողջովին ուրեմն հանդես է գալու որպես ֆրանկոֆոնիայի տարի խորագրով։ Les différents festivals de cinéma arménien dont l'ambassade est partenaire auront tous une coloration francophone. Բոլոր ուրեմն մանավանդ կինոփառատոները Հայաստանում հայկական ուրեմն նախաձեռնությամբ եւ Հայաստանում կազմակերպող ուրեմն եւ որոնց բնականաբար մասնակցելու է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատունը կունենան ֆրանկոֆոն շեշտադրում երանգ ավելի ճիշտ qu'il s'agisse du festival Abricot d'Or, de Reanimania ou du festival Roland. Լինի դա Ոսկե ծիրան, լինի դա Ռեանիմանիա կամ Ռոլան կինոփառատոններ։ La musique française sera également célébrée cette année à l'occasion de la fête de la musique en juin, à l'occasion de la venue de la maîtrise des Hauts-de-Seine ou lors du Festival international de musique cet automne. Բնականաբար այս տարի անմասն չի մնալու նաև ֆրանսիական երաժշտությունը եւ բնականաբար երաժշտության տոնի կապակցությամբ կլինի Ֆրանսիայի Հոդեսեն դեպարտամենտի երգչախումբ, որը բնականաբար համերգներով հանդես կգա Երևանում եւ աշնանը նաև երաժշտության նվիրված փառատոն։ Et bien sûr, la France s'associera à toutes les célébrations qui se tiendront en Arménie cette année, qu'il s'agisse du centenaire de la Première République, du 2800e anniversaire d'Erebuni, naturellement du sommet de la francophonie qu'accueillera l'Arménie,
et des divers autres événements culturels qui se tiendront au cours de l'année. Եվ բնականաբար սրանից զատ Հայաստանում ուրեմն նախատեսված նաև բացի նշվածից այլ տոնախմբություններին եւ ուրեմն միջոցառումներին Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունը իր գործոն մասնակցությունը անպայման կցուցաբերի, լինի դա առաջին հանրապետության 100-ամյակ, լինի դա Էրեբունի Երևան 2800-րդ ուրեմն տարելիցի տոնակատարություններ, բնականաբար լինի դա ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողով, որ բնականաբար չի կարողան մասն թողնել դեսպանատունը եւ իհարկե բազում այլ մի շարք միջոցառումներ եւս։ En conclusion, notre conviction, c'est que 2018 est l'année au cours de laquelle la francophonie va définitivement s'ancrer en Arménie. Եվ խոսքս եզրափակելով ասեմ, որ մեր պատկերացմամբ 2018 թվականը կլինի ուրեմն այնպիսի մի տարի, որը հիմնականում շեշտադրությունը ֆրանկոֆոնիայի անպայման պետք է կրի իր վրա եւ կրում է արդեն։ En accueillant le sommet de la francophonie à Yerevan, l'Arménie devient pour toujours un membre de la grande famille francophone. Եվ մասնակցությամբ այդ միջոցառումների մեր խորին համոզմամբ, որ Հայաստանը կլինի այն պարարտ միջավայրը, որտեղ ֆրանկոֆոնիան բնականաբար կամրապնդվի եւ ամուր արմատներ կգցի, եւ հյուրընկալելով ֆրանկոֆոնիան, բնականաբար Հայաստանին հնարավորություն են դնում ամրապնդել ֆրանկոֆոնիայի ուրեմն այդ կազմակերպության ներսում իր ունեցած դիրքը։ Donc l'Arménie, après avoir été longtemps un pays qui aimait le français, devient un pays qui est un acteur de la francophonie. Երկար տարիներ Հայաստանը լինելով ֆրանկոֆոնիան սիրող երկիր, բավականին երկար ժամանակ արդեն հանդես է գալիս նոր կարգավիճակով։ Հայաստանը ֆրանկոֆոնիայի կազմակերպության լիիրավ անդամ է։ Et cela va de pair avec un engagement au service de la langue française, qu'il s'agisse de la diffusion de TV5, qu'il s'agisse de la participation à l'ensemble des programmes francophones, qu'il s'agisse de la diffusion en Arménie et par les Arméniens de la langue française. Եվ դա լինի ուրեմն TV5 մոտ ալիքի հեռարձակում, լինի դա ֆրանսերեն լեզվի ուրեմն տարածում Հայաստան, լինի դա հայկական իշխանությունների կամ համապատասխան հաստատությունների կողմից ֆրանսիական ծրագրերի որդեգրում եւ դրանց ուրեմն հանրահռչակում ու տարածում։ Ce dont nous nous félicitons ici, c'est que la francophonie, ce n'est pas quelque chose qui relève uniquement des ambassades des pays francophones. Մի բան, որ մեզ իսկապես շատ ուրախացնում է այստեղ, բացահայտել եք, բարձել եք մեզ համար հետևյալը ֆրանկոֆոնիան միայն Հայաստանում հավատարմագրված ֆրանկոֆոն երկրների ուրեմն մենաշնորհը չի դառնում, ֆրանկոֆոնիան ընդգրկուն ծավալուն տարածվածություն է ձեռք բերում Հայաստանում։ La francophonie est également portée par les Arméniens eux-mêmes. Հայերը իրենք իսկ արդեն հանդես են գալիս որպես ֆրանկոֆոնիայի կրողներ։ Comme vous l'avez remarqué, chacun de ces événements est porté par un partenaire arménien. Բոլորդ արդեն նկատեցիք նշված բոլոր յուրաքանչյուր այս իրադարձություն իր կողքին ունի նաև որպես սատարող եւ որպես գործընկեր հայկական կողմի մի ներկայացուցիչ։ C'est pour ça que nous formons l'espoir qu'il y aura un avant et un après 2018. Երևի թե պատճառներից մեկն էլ սա է, որ հույս ենք տածում, որ կունենանք մինչև 2018 եւ կամ 2018-ից հետո հետևող միջոցառումներ եւ զարգացումներ, et qu'après 2018, l'Arménie soit reconnue dans le monde francophone et dans le monde tout court comme l'un des grands acteurs de la francophonie. Եվ հույս նաեւ առայն, որ 2018-ից հետո ֆրանկոֆոն աշխարհում եւ ոչ միայն ֆրանկոֆոն աշխարհում, այլև ողջ աշխարհում երկիր մոլորակի վրա Հայաստանը կնվաճի ֆրանկոֆոն երկրի իր արժանի համարումը։ En tout cas, nous nous sommes persuadés que la langue française, la francophonie, est un vecteur très important d'accès de l'Arménie au reste du monde. Ամեն դեպքում մեր մոտեցումը հետևյալն է, ֆրանկոֆոնիան շատ կարևոր վեկտոր է, որի շնորհիվ Հայաստանին հնարավորություն կձեռնվի լրացուցիչ հաղորդակցվել, բացվել մնացյալ ողջ աշխարհի առջև։ Et que la langue française, naturellement, donne accès à des cultures extrêmement variées, mais aussi à de nombreuses potentialités dans le domaine de la coopération universitaire, culturelle, technique, médicale, mais plus généralement à un monde économique
auquel l'Arménie peut trouver toute sa place. Եվ բնականաբար այդ լայն հնարավորությունը, որը ձեռնում է Հայաստանի առաջ, իր ամենատարբեր դրսևորումներով բժշկական, կրթական, ուսանողական, մշակութային եւ ամենակարևորը տնտեսական այդ հանրություն բոլորի դրսևորումներով, որտեղ Հայաստանը իր արժանվույն տեղը հավորված շրջիկ կկարողանա եւ պետք է զբաղեցնի։ Alors, je reconnais là cette tradition qui consiste à poser des questions qui n'ont rien à voir avec le sujet. Գիտեմ, ծանոթ եմ այդ ավանդույթին, հարցեր տալու, որոնք ոչ մի առնչություն չունեն օրվա ուրեմն թեմային։ Sur le premier point, il y a eu une déclaration officielle française. Ուրեմն առաջինի վերաբերյալ, ուրեմն առաջին հայտարարության Ալիևյան հետևել է ֆրանսիական պաշտոնական ուրեմն հայտարարություն։ J'insiste sur ce point parce que c'est important. Ես բնականաբար շեշտը դնում եմ այս կետի վրա, ինչու, որովհետև պնդում եմ սրա վրա, որովհետև սա շատ կարևոր է։ C'est très important de noter que la France a réagi à ces déclarations. Շատ կարևոր է փաստել այն երևույթը, որ Ֆրանսիան ուրեմն ռեակցիան իր հակազդեցությունը ցույց տվեց այդ հայտարարության առնչությամբ։ Donc je vous renvoie au texte précis de cette déclaration qui naturellement condamne ce type de propos, condamne à tout ce qui ne va pas dans le sens d'un règlement négocié de ce conflit. Ես ձեզ խորհուրդ կտամ հղում կատարեք Ֆրանսիայի ուրեմն այդ առիթով կատարված ուրեմն հայտարարությանը, որը դատապարտում է նմանատիպ ցանկացած հայտարարություն եւ առհասարակ ցանկացած հայտարարություն, որը բնականաբար հակասում է եւ ոչնտոտում բանակցային գործընթացին։ Donc je pense que la réaction française était sans ambiguïté. Ինձ թվում է, որ ֆրանսիական կողմի հայտարարությունը երկիմաստ չէր, հստակ ֆրանսիական կողմը այդ հայտարարության վերաբերյալ իր կարծիքը հայտնեց։ Voilà, s'agissant de la deuxième question, la France réagira, et le cas échéant, lorsque les choses seront officialisées. Իսկ ինչ վերաբերում է երկրորդ հարցին, հա, չեղարկմանը այդ հարցը, Ֆրանսիան բնականաբար իր դիրքորոշումը կարտահայտի այն ժամանակ, երբ արդեն ավելի հստակեցված կլինի ամեն ինչ։ Խնդրից հարցից մի քշեղվի, եթե կարելի։ Դե, բան չու, ես ձեզ չեմ ասում։ Madame derrière voulait poser une question. Oui. Oui. Est-ce que donc les tenues des fêtes de la francophonie ont-elles justement donc favorisé la diffusion de la langue française en Arménie? Est-ce que vous disposez de quelques statistiques? L'enseignement de la langue française a progressé, s'est développé. Est-ce que... Alors, je passerai la parole à M. Alex Bortolan, notre conseiller de coopération et d'action culturelle. Խոսքը հիմա ես կփոխանցեմ դեսպանատան համագործակցության եւ մշակութային հարցերի խորհրդական պարոն Ալեքս Բորտոլանին։ Ce que je voulais juste dire en introduction, c'est que pour nous, tout est francophonie. Ես պարզապես մի բան կցանկանայի ավելացնել։ Ամեն ինչ մեզ համար ֆրանկոֆոնիա է։ On ne fait pas de la francophonie X heures par semaine. Որովհետև ֆրանկոֆոնիան շաբաթական X ժամ, այսպեսի մոդեցումով մենք չենք բավարարվում։ Dans les activités de l'ambassade, qu'il s'agisse de la relation politique, qu'il s'agisse évidemment des relations culturelles et de coopération, mais aussi qu'il s'agisse des questions économiques, nous faisons de la francophonie. Ուրեմն ինչ վերաբերում է դեսպանատանը, լինի դա քաղաքական, ուրեմն հարթակ, լինի դա մշակութային, լինի դա տնտեսական, լինի դա համագործակցային, ուրեմն հարաբերություններ, շփումներ, ամեն ինչ գալիս ներգրվում է ֆրանկոֆոնիային։ Ceci se retrouve dans le titre même de M. Bortolan, qui est conseiller de coopération et d'action culturelle, parce que pour nous, cela forme un tout. Ինչի, որովհետև սրանով էլ հենց պայմանավորված է պարոն ուրեմն Բորտոլանի զբաղեցրած պաշտոնի հենց անվանումը համագործակցության եւ ուրեմն մշակութային հարցերի խորհրդական։ Սրանով մենք ներգրավել ենք, ներառել ենք ամեն ինչ։ Donc je le laisse présenter notre dispositif plus général, les résultats que nous avons obtenus en matière de diffusion du français. Ուրեմն թողնեմ, որ պարոն Բորտոլանը ավելի մանրամասն իր բաժին մասնակցությունը կամ աշխատանքը ներկայացնի ձեզ։ Alors effectivement, en ce qui concerne l'apprentissage de la langue française en Arménie, Ինչ վերաբերում է ֆրանսերենի ուրեմն դասավանդմանը կամ ուսուցանմանը Հայաստանում, le ministère de l'Éducation et de la Science de la République d'Arménie nous confirme qu'il y a une augmentation au niveau statistique du nombre d'élèves qui apprennent le français dans les écoles.
Համաձայն Հայաստանի Հանրապետության կրթության եւ գիտության նախարարության տրամադրած ուրեմն տվյալների, ուրեմն տարեց տարի Հայաստանում ֆրանսերեն սովորողների թիվը աճ է գրանցվում։ Par ailleurs, l'ambassade de France, en partenariat avec le ministère de l'Éducation et de la Science, a lancé un programme de français renforcé dans les écoles. Սրանից զատ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատունը ուրեմն գործընկերությամբ եւ գործակցությամբ Հայաստանի Հանրապետության կրթության եւ գիտության նախարարության տվել է մեկնարկը ֆրանսերենի խորացված ուսուցմամբ ուրեմն դասարանների ստեղծմանը։ Ce programme avait été lancé en 2011 pour 5 écoles. 2011-ին մեկնարկային ծրագրում բնականաբար ներգրավված էին Հայաստանի 5 դպրոցներ։ Et cette année, le nombre d'écoles qui suivent ce programme de français renforcé a doublé puisqu'il y a 10 écoles dans toute l'Arménie. Իսկ այս տարի ուրեմն առաջին ցուցանիշը կրկնապատկվել է, որտեղ 2018 թվականին ֆրանսերենի խորացված ուսուցմամբ ուրեմն զբաղվում են արդեն 10 դպրոցներ։ Donc effectivement, ces dernières années, on note une augmentation du nombre d'apprenants de français dans le système scolaire arménien. Հիրավի վերջին տարիներին ուրեմն հանրակրթական դպրոցներում գրանցվել է ֆրանսերեն սովորող աշակերտների թվի աճ։ Et on note également une augmentation du nombre d'élèves et d'étudiants dans les deux établissements qui enseignent en français en Arménie, c'est-à-dire l'école française et l'université française. Եվ իմիջայլոց այս տարվա ընթացքում գրանցվել է նաև թե ուրեմն աշակերտների եւ թե ուսանողների աճ ֆրանսերենով ուրեմն իրականացվող ուրեմն ուսուցման մեջ մասնագիտացված երկու հաստատություններում նկատի ունեմ ֆրանսիական դպրոց եւ Հայաստանում ֆրանսիական համալսարան։ Juste un chiffre concernant l'école française, elle a enregistré près de 10% d'augmentation de ses effectifs l'année dernière et à la prochaine rentrée, on attend entre 30 et 40% d'augmentation encore. Անցյալ տարվա ուրեմն 2018-19 ուսումնական տարվում գրանցվել է 10%-ի աճ, եկող տարվա 2018-19 թվականներին գրանցված աշակերտների թիվը նախատեսվում է, որ կունենան աճ 30-ից մինչև 40%։ Et on pense effectivement qu'avec tous les événements qui vont se dérouler cette année en Arménie, l'intérêt pour l'apprentissage du français, pour la langue française et la culture française en général va croître encore, je pense. Եվ մենք կարծում ենք, որ հաշվի առնելով այս տարվա կարևոր իրադարձությունը, եկող տարվա ընթացքում եւ գալիք տարիներին առհասարակ, մենք այսպես ենք կարծում, ֆրանսերենով հետաքրքրվածների թիվը թվականակը անպայման աճ պիտի գրանցի։